Գիլգամեշը շումերական Ուրուկ քաղաքի թագավորն էր, տիրակալը։ Իշխել է մեր թվարկությունից առաջ 28-րդ դարում։ Գիլգամեշը նաև աքքադաշումերական էպոսի կենտրոնական կերպարն է։ Էպոսը համարվում է ամենահին գրական գեղարվեստական ստեղծագործությունը։ Գրվել է Աստվածաշնչից և այլ ստեղծագործություններից առաջ։ Հայտնաբերվել է 19-րդ դարում պեղումների ժամանակ, գրված է եղել կավե սալիկների վրա։ Մեծ ազդեցություն է թողել բազմաթիվ գրական ստեղծագործությունների վրա։ Այնտեղ հիշատակվում է նաև ջրհեղեղի մասին։ Իր մահից հետո Գիլգամեշը դառնում է ընդերքի տիրակալը։ Էպոսը 60-70-ական թվականներին հրատարակվել է հայերեն նաև, Հայաստան հրատարակչության կողմից։